benches. Why? Լգտին լի քոն մա Անում եկելի չեք անում այն անում Հանգստացեք Անում եկելի որ դե ասեմ Գնա մորը տասա որ քերո չեք ար Ախ մորս առանց ամաչելի որ քրոջդ մարդն ա Թողն առանց ամաչելի Ալա լավ ենք անում Դե շեմ բացու Դե Քրիստինա Հանգստացեք հետ էս որ այդոն բալ դվելա Հանգստացեք Սիբիրի գարաժից դերը Հանգստացեք Հանգստացեք, խնդրում եմ, հանգստացեք, հանգստացեք։ Անբարոյականն է քոնը ման գլի։ Պարտադրված ճակատագիր դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։